Բացի սովորողների հետ գտնվում են բունացյան ֆիշինգ գերությունում եւ այստեղ մենք ենք տարբեր ճգնաժամկետների հետ։ Այժմ կփակենք իրենց մասին։ Ճգնաժամկետները ողնաշարավոր կենդանիներ են, ունեն գլուխ, սահմանազատում են իրարից ֆիզիկայի կապարիչներով, գլուխի վրա կրում է տեսողական համակարգը, աչքը, թամքը, որում բացվում է հոտառական նյարդը, ծնոտներով ձևավորվող օրգանը, բերանը, խրիկային կափարիչներով, որոնք պաշտպանում են խրիկները։ Իրանը սահմանազատվում է պոչից հետանքով, պարունակում է հիմնական ներքին օրգանիզմ, պոչը ձկների տեղաշարժման կարևորագույն եւ մկանոտ օրգաններից է։ Բոլոր ձկները տեղաշարժվում են լողակներով, լողակները կազմված են ոսկրային ճառագայթներից եւ դրանք պատող մաշկաթաղանթներից։ Շատ լավ, իսկ բազմացման մասին։ Բազմացման ժամանակ արական սերական օրգանը վերում են սերական բջիջները վերում են արուն լցնում է իքական ձվաբջի վրա եւ այդպես կատարում են սերական բազմացում ու բռնակում։ Շատ լավ։